Մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ ռազմագերիների հարցերով զբաղվող փաստաբան Սիրանուշ Սահակյանի հետ. Ողջույն, Տիկին Սահակյան։ Բարև ձեզ։ Տիկին Սահակյան, այս պահին ինչ ունենք ռազմագերիների մասով և եվրոպական դատարանում արդյոք ունենք գործեր, որոնք որ ավարտին են հասցվել։ Ընդհանրապես խնդրեմ ներկայացնել իրավիճակը այս պահի դրությամբ։ Այս պահի դրությամբ մենք ունենք շուրջ 80 գործեր գերեվարված անձանց կապակցությամբ եվրոպական դատարանում և դատարանը անհապաղ միջոցներ կիրառել է։ Նաև կառավարությունը որոշ անձանց պարագայում հաստատել է գերեվարման հանգամանքը, իր պատրաստակամությունը հայրենադարձրել նշված անձանց, եվրոպական դատարանը դեռևս տեղեկատվություն է հայցում անձանց պահպանմանների առողջական վիճակի վերաբերյալ և այս առնչությամբ կոմունիկացիա կա պատասխանող պետության կառավարության և մեր միջև։ Միևնույն ժամանակ մեր որոշ վստահորդներ արդեն իսկ վերադարձել են Հայաստան, վերջիններիս հետ մենք հանդիպումներ ենք ունենում և իրենց հետագա գործերը վարելու տեսանկյունից տեղեկատվություն ենք ստանում շատ կարևոր հանգամանքների վերաբերյալ, մասնավորապես թե իրականում ինչպիսին է եղել վերաբերմունքը և համապատասխան փաստաթղթավորում իրականացնելուց հետո դրանք ևս ներկայացնելու ենք եվրոպական դատարանին։ Եվ քանի որ ունենք հաստատված դեպքեր գերեվարված անձանց, որոնք դեռևս չեն վերադարձել Հայաստան, ակնկալում ենք, որ մոտ ժամանակներս նաև այդ գործընթացը իրականացվի և նոր ռազմագերիներ կլինեն հայրենիքում։ Հիմնականում որ կողմերն են զբաղվում ռազմագերիների հետ վերադարձի հարցերով։ Վերջիններիս անվտանգության երաշխավորումը տեղի է ունենում իրավական գործընթացներով և հիմնական մեխանիզմը մարդու իրավունքների եվրոպական դատարանն է, որը կյանքը և ֆիզիկական անձեռմխելիությունը վերցնում է պաշտպանության ներքո։ Այստեղ աշխատում ենք մենք որպես փաստաբանական թիմ և իհարկե որոշակի դերակատարում ունի մարդու իրավունքների եվրոպական դատարանում լիազոր ներկայացի գրասենյակը։ Բայց հարցը իհարկե մնում է և իր մեջ ունի քաղաքական կոմպոնենտ, այստեղ գլխավոր դերակատարը հենց Ռուսաստանի Դաշնությունը, Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչների ներգրավմամբ ճշտումներ են տեղի ունենում փաստացի պահվող անձանց վերաբերյալ, այս խողովակով պաշտոնապես հաստատվում են դեպքերը և նույն ռուսական կողմի ջանքերով տեղի ունենում հայրենադարձությունը և կարծում եմ նաև ռուսական կողմն է մնում երաշխավոր այն հարցում, որ մնացյալ հայ երևալված անձին կվերադառնան, ուղղակի իրողությունը այն է, որ հայկական կողմը իր մոտ պահպող բոլոր երևարված անձանց նաև դիվերսանտ հանցագործներին վերադարձել է և այս դեպքում խոսքը ոչ թե փոխանակման մասին կարող է լինել, այլ միակողմանի վերադարձի և որպիսի այդ պայմանավորվածությունները չխախտվեն, կարծում եմ, որ լուրջ դերակատարում պետք է ունենա հենց Ռուսաստանի Դաշնությունը։ Եվ իհարկե չպետք է մոռանանք Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին, որը հումանիտար առաքելություն իրականացնում, այնտեղ Ադրբեջանի թույլտվության համաձայնությունների պարագայում տեսակցում է կերևարված անձանց, որոշակի անհրաժեշտ պարագաներ է տրամադրում, ինչպես նաև ապահովում է կապը ընտանիքի անդամների միջև, ուստի հումանիտար առաքելության հարցում պետք է ընդգծենք նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի դերակատարությունը։ Տիկին Սահակյան, ըստ ձեզ արդեն երկրորդ փուլի ընթացքում քանի ռազմագերի կարողանա վերադառնալ հետ Հայաստան։ Առնվազն պետք է վերադարձվեն դեկտեմբերի 13-ին գերեվարված խծաբերդի միջադեպի արդյունքում գերեվարված 62 տղաները, այնտեղ կան նաև երկու ռազմագերիներ, որոնք Գյումրի մոբիլիզացիոն ուժերից չեն եղել այլ արմավիրի, բայց որոնց գերեվարման հանգամանքը ևս հաստատված է և իհարկե նախկին դեպքերից մենք ունենք ավելի քան 40 տասնյակ անվիճելի դեպքեր,
Ուստի իմ ակնկալիքն է, որ առնվազն 100 գերեվարված անձինք պետք է վերադարձվեն։ Իհարկե, սա չի նշանակում, որ այլ գերեվարված անձինք դեռ չեն մնում Ադրբեջանում, ուղղակի տարբեր գործունեությունների արդյունքում փաստաթղթավորվել և հաստատվել է հենց շուրջ 100 գերիների մասին տվյալներ, որոնք այս պահին գտնվում են Ադրբեջանում։ Նրանց վերադարձից հետո պետք է ջանքերը կենտրոնանան այլ անհայտ դեպքերի բացահայտման և աշխատանքների շարունակականությունը ապահովելու վրա։ Այն գերեվարված անձինք, որոնք արդեն իսկ վերադարձել են հայրենիք, նրանց հետ ինչ աշխատանքներ եք տանում և արդյոք հնարավոր է նրանց միջոցով բացահայտել նաև այն մարդկանց, ովքեր որ հնարավոր է այժմ գերության մեջ են։ Իհարկե, տեղեկատվության կրող կարող են լինել ոչ մեծ ծավալով, հաշվի առնելով այնտեղ իրենց պահման մեկուսի բնույթը, ինչպես նաև այն հանգամանքը, որ հաճախ աչքերը փակված են եղել և տեղաշարժի ժամանակ շատ տեղեկատվություն հնարավորություն չեն ունեցել ֆիքսելու, ինչևիցե կրում են այնտեղ գտնվող որոշակի անձանց վերաբերյալ տեղեկատվություն, որը հայտնել են ինչպես փաստաբանական թիմերին, այնպես էլ իրավապահ մարմիններին, ուստի աշխատանքների ուղություններից մեկը հենց անհայտ եղած դեպքերի բացահայտումն է, բայց երկրորդ կարևոր ուղությունը հենց իրենց նկատմամբ վերաբերմունքի դետալները փաստաթղթավորելն է, փաստագրելն է։ Ակնհայտ է, որ հայերը հայտնվելով ադրբեջանական հսկողության ներքո ենթարկվում են կտանքների, դաժանան մարդկային վերաբերմունքի և մենք տեսնում ենք օրինաչափություններ, միասնական պետական պրակտիկա, ուստի այդ պետական պրակտիկայի բոլոր դրսևորումները պետք է վերհանվեն և հանգամանալից ներկայացվեն միջազգային հանրությանը։ Այս առումով մենք զրուցում ենք և դուրս ենք բերում կտանքների և անմարդկային դրսևորումների մեթոդները, որպիսի դրանք արձանագրվեն և այդ ուղղությամբ ևս լրացուցիչ աշխատանքներ տարվեն։ Այս դեպքում արդեն գերեվարված անձանց երկրորդ փուլի վերադարձը մինչև երբ կարող ենք սպասել, մոտավոր ինչ-որ ժամկետներ կարող եք նշել։ Ժամկետների նշելը շատ պայմանական է, որովհետև ադրբեջանական կողմի հայեցողությունը այստեղ մեծ նշանակություն ունի, ես հասկանում եմ, որ իրենց դիվերսանտներին մինչև ամանոր երկիր վերադարձնելը կարևոր էր հենց իրենց համար, դրա համար ավելի համագործակցող կեցվածք են ընդունել, եթե լուրջ քաղաքական ճնշում տարբեր դերակատարների կողմից չիրականացվի, կարծում եմ ձգձգումների միտումներ կլինեն, բայց այս պահին դրական եմ տրամադրված, որ մինչև ամանոր հնարավոր կլինի որոշակի խմբի վերադարձ։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը այս առումով քաղաքական կամք դրսևորում է, ինչ եք կարծում։ Երևի թե հռչակագրային մակարդակում այո, ինքնագովազդման մասով ևս, որովհետև արդեն իսկ վերադարձված անձանց մասով մենք տեսնում ենք պետական ընդունելություն կամ ընտանիքների նկատմամբ ուշադրություն, բայց պրոցեսի արագացման առումով ես ջանքերը անարդյունավետ եմ գնահատում, մենք արդեն հաշվենք, որքան ժամանակ է, որ պատերազմական գործողությունները ավարտվել են, հայկական կողմը իրենից կախված բոլոր գործողությունները կատարել է ավելին, քան ամրագրված են փաստաթղթում, բայց հումանիտար խնդիրը, որի ենթակա է լուծման հրատապ անհապաղ կերպով, դեռևս մնում է առկախված։ Եթե հայկական կողմի քաղաքական աշխատանքը արդյունավետ լիներ, ես կարծում եմ, որ առնվազն մինչև նոյեմբերի վերջերին մենք բոլոր հայտնի գերեվարված անձանց արդեն պետք է հայրենադարձած լինեինք հայրենիք, եթե մենք դա չենք կատարել, նշանակում է այստեղ պատշաճ աշխատանք չի իրականացվում, ընդ որում նշեմ այն հաջողություններն էլ, որոնք քաղաքական հարթակում արձանագրվել են,
մեծապես արդյունք են եղել ռուս խաղապահների ջանքերի, եւ մենք նաեւ այդ օրինակը տեսանք Անտարում թաքնված երիտասարդների հայտնաբերման եւ հայրենիք վերադարձման առումով այս դեպքը միակը չէ, ավելին կարող եմ հստակ ասել, որ այս դեպքով ահազանգը դեռևս ստացված է եղել նոյեմբերի 23-ին, սակայն ոչ հետևողական աշխատանքի արդյունքում մնացել է չլուծված եւ միայն ռուս խաղապահների աջակցությամբ հնարավոր եղավ լուծել վերջերս, ընդ որում որքան ժամանակը երկար է հոսում, այնքան մեր տղաների կյանքերը փրկելու հավանականությունները նվազում են, եւ մենք այս ընթացքում հնարավորություն ենք տալիս, որ թշնամին բացահայտի այդ դեպքերը, որի պարագայում տղաների կյանքը եւ ճակատագիրը թողնում ենք նրանց բարեկեցությանը, իսկ ոչ միշտ է, որ այդպիսի կեցվածք, հումանիտար կեցվածք թշնամական կողմը ցուցադրում է. Մեծ հաշվով հումանիտար խնդիրների լուծման ուղված ջանքերը ես գնահատում եմ բացասական։ Տիկին Սահակյան, դուք և պարոն Զեյնալյանը ձեր թիմով արդեն բավականին ժամանակ է, ինչ խոսուն աշխատանքներ եք կատարում, արդյոք պետք է մեր պետական համակարգում որևից է փոփոխություն լինի, կամ ինչ պետք է անենք, որպեսզի ավելի արդյունավետությունը բարձրանա և կոնկրետ պետական մակարդակում մենք կարողանանք լուծել այս հարցը։ Նախ առաջին բանակցող կողմերը պետք է Հայաստանի եւ հայերի պաշտպանվածության առնչվող խնդիրները համարեն առաջնահերթ եւ օրակարգում դնեն եւ դրանց հանգուցալուծման առնչությամբ կարողանան ստեղծել երաշխիքներ կամ ստեղծեն լծակներ, որպեսի անբարեխղճության պարագայում հարցերը առկախված չլինեն կամ չթողնվեն ճակատագրին։ Համար առաջին նախադրյալը հենց դա եմ համարում և այստեղի աշխատանքի ձախողումն է, որը լրացուցիչ խնդիրները առաջ բերում նաև իրավական կամ այլ տիրույթներում։ Եվ իհարկե պետք է մասնագիտական կառույցները ավելի կարող ուժերով ներգրաված լինել, որպեսզի այս դեպքերի փաստահավաքությունը և միջազգային կառույցների ներկայացնելը ինտենսիվ գտնվի։ Անհետ կորած շատ անձինք, անձանց ընտանիքներ ունեն հիմնավոր կասկածներ, որ տղաները գերեվարված են։ Վերջիններս սահմանափակ ռեսուրսներ ունեն և միշտ չի, որ կարողանում են վերականգնել իրականությունը։ Եվ քանի դեռ պետական մարմինների ներգրավվածությամբ այս հարցերը չեն պարզապանվում, բոլորը հակված են մտածելու անհետ կորելու հանգամանքների մասին, մինչդեռ բազում դեպքերում հաստատվում է, որ անհետ կորածները դրանք հենց նույն գերեվարված անձինք են, բայց ժամանակին իրենց չբացահայտելը խնդիրներ է առաջացնում։ Այս առումով էլ ժամանակին ընտանիքի հայտնած բոլոր տեղեկությունների ստուգման աշխատանքներ տեղի չեն ունենում, հատուկ կարծում եմ նաև իրավապահ մարմինները այստեղ պետք է դերակատարում ունենան, որպեսզի արագ քննության միջոցով պարզեն եղելությունը, և եթե հիմնավորվում է գերեվարման կախավարկածը, հրատապ միջոցների դիմեն։ Մեծ արդյունավետություն, որ անհետ կորածների բոլոր դեպքերը հանգամանալից ուսումնասիրվեն, ուղղակի գոյություն չունի։ Եվ իհարկե մենք կարծում եմ կարող ենք կանխատեսել պատերազմը և նաև պատերազմի ավետալի հետևանքները, որոնց մի մասը կապված է անհետ կորածների, մարմինների նույնականացման հետ։ Եվ այստեղ լաբորատորիայով կամ այլ գործիքակազմով զինվելը պետք է լիներ յուրաքանչյուր պետության առաջնահերթություն, ընդ որում այս դեպքում շահառու հենց մեր քաղաքացիներն էին։ Այստեղ ևս մենք չենք տեսնում լուրջ նախապատրաստական աշխատանքներ, նույնիսկ այն ընտանիքի անդամները, որոնք տվել են ԴՆԹ-ներ, այդ արդյունքները չափազանց ուշանում են, մարմինների պահպանման առնչությամբ ևս ենթակառուցվածքները ի սահմանափակ են,
մինչև այժմ էլ մեծականակ չնույնականացված դիեր դեռևս գոյությունն են, և սա դարձյալ խոսում է այն մասին, որ մենք ոչ միայն դա նախապատրաստված չենք եղել պատերազմին, այլ նաև պատերազմի հետևանքով մարդասիրական խնդիրները լուծելու, ընտանիքների, հայ ընտանիքների տառապանքները մեղմելու առնչությամբ ենթակառուցվածքներ չեն ստեղծվել։ Արդեն անցել է շատ երկար ժամանակ, բայց անգամ այս պայմաններում այս խնդիրները դեռ լուծում չեն ստանում, ինչը նշանակում է, որ պարզագույն կազմակերպչական խնդիրների լուծումը մեզ մոտ ամիսներ է տևում այն պարագայում, երբ համադրելի իրավիճակներում դրանց լուծմանը կարելի էր հասնել սահմանափակ օրերի ընթացքում, և սա դարձյալ անբացատրելի է։ Տիկին Սահակյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք մարդու իրավունքների Եվրոպական դատարանում հայ ռազմագերիների հարցերով զբաղվող փաստաբան Սիրանուշ Սահակյանի հետ։ Կհանդիպենք։